Հովանես Թումանյան, Խելոքն ու Հիմարը։ Երկու աղբեր են լինում՝ մինը խելոք, մյուսը հիմար։ Խելոք աղբերը միշտ բանեցնում ու չարչարում է հիմարին։ Էնքան չարչարում է, որ հիմարը հուսահատվում է։ Մի օր էլ կանգնում է թե աղբեր, «Ել չեմ ուզում քեզ այդ կենամ։» Բաժանվում եմ։ Ին բաժի նա tour գնամ ճոկ ապրեմ։ «Լավ», - ասում է խելոքը։ «Այսօր էլ դու ապրանքը ջուրը տար։ Ես կերը տամ։ Երբ ջրից բերես, որ ապրանքը գոմը մտնի, ինձ, որը դուրսը մնա քես։ Ժամանակն էլ լինում է ծմեր։ Հիմա რა համաձայնում է։ Ապրանքը ջուրն է տանում, յետ բերում։ Ծմերվա ցուրտ օր, մրսած անասուններ։ Հենց տակ գոմի դուրն են հասնում, թե՞ չէ՝ իրար յետևից ներս են թափում։ Դրանը մնում է մի հիվանդ խոսոտ մոզի գերաններին խորանելիս։ Էն է մնում հիմարին։ Ես իմորը թող կվիզնեքապում իր մոզին տանում ծախելու։ Ա, մոզի, արի, hey, կանչելով գնում է։ Մի հին ավերակի մոտից անցնելիս, ել որ ձեն է տալի, «Աй մոզի, արի, hey» ավերակի արձագանքը կրկնում է։ Hey, իմորը կանգնում է։ Ինչ էտես խոսում, հա՞, ավերակը ձայն է տալիս։ Հա, մոզին ուզում ես, էս։ Քանի ման այդ կտաս։ Տաս։ Հիմիկդ 10 թե չէ։ Չէ։ Դե էկուց կգամ, որտեղից, որ է ճարի։ Այո։ Հիմա რა համաձայնում է ու մոզին ծախված համարելով ավերակի դրանը կապում է շփշվացնելով վերադառնում տուն։ Մյուս օրը առավոտը վաղ վեր եկenum գնում փողեր նառնելու։ Դու մի ասիլ, գիշերը գայլերը մոզին կերել են։ Գնում է տեսնում է ոսկորները դես ու դեն ծրված ավերակի արջև։ Հա, ասում է, մորթելես կերել, հա։ Հա, չաղեր թե չէ։ Չէ, հիմա რა էստեղ վախենում է։ Կարծում ե ավերակի մդքումը կա որ իր փողը չտա։ Էտին բանը չի ասում է։ Առելեսը սրցել։ Եսին ես փողի տերն եմ, բերին փողը։ 10 մանեթ դեղին ոսկի։ Սկի, էս էլ որ լսում է հիմաը բարկանում է, ձեռի թետը եթե տանում՝ տուր թե կա 10 ավերակի խարխուլ պատերին։ }}-ին երկու զարկում է պատերից մի քանի քար եմ վերընկնում։ Դու մի ասիլ հնուց այդ պատում կանձ է եղել պահած քարերը որ վեր են ընկնում ոսկին թափում է հանկարծ առաջը լցվում այ այդպես բայց այսքան ի՞նչ են անում 10 մանեթ է, է սպարտ իմ 10 մանեթը դուր մնացածը քո փողն է ինչի՞ս է պետք մի ոսկի է վերցնում գալիտուն հա մոզի ծախեցի՞ ծիծաղելով հարցնում է խելոք աղբերը ծախեցի ում վրա ավերակի հետո փող տվա՞վ Իհարկե տվավ դեր չեր ուզում դա ամազերից հետո որ մի բան հացրի ինչ ուներ առաջից փրեց ինք 10 մանեթը վեր կալա մնացածն իրեններ հենց թողեցի այնպես փրված ասում է ու ոսկին հանում ծույց տալիս այդ որտեղ է աչկերը 4-ըանում խելոք աղբերը է ծույց չեմ տալ դու աչկածակես այնքան կհավաքես շալակս շալակ շալակ կտաս որ մեջքս կկոտրի խելոքը երթվում է որ մենակ ինքը կշալակի միայն թե տեղը ծույց տա բեր ասում է Ձեռինըտելին ծուր, մնացածի տեղն էլ ծույց ծուր։ Որի ես տեստեմ տկլորը, ես քեզ համար նոր շորեր առնեմ։ Հիմարը նոր շորերի անունը որ լսում է, ձեռինն էլ է տալիս ախբուրը, տանում է մնացածի տեղն էլ ծույց տալ։ Խելոքը ոսկին հավաքում է, берում տուն, հարստանում, բայց ախբուր համար նոր շորեր չի առնում։ Էս հիմարը ասում է, ասում է որ տեսնում է, չի լինում, գնում է դատավորի մոտ գանգատ։ Պարոն դատավոր, ասում է։ Ես մի մոզի ունեի։ Տարա ավերակի վրա цаխեցի։ Հերիք է, Հերիք, ընդհատում է դատավորը։ Էս հիմարը որտեղից եկավ։ Ոնց է մոզին ավերակի վրա цаխեցի։ Վրեն ծիծաղում է ու դուրսանում։ Գնում է ուրիշներին գանկատվում։ Նրանք էլ են վրեն ծիծաղում։ Ու ասում են, ինչեւ էսօր էլ խեղճի մարը կիսամերք մոնեգալիս պատահողին գանկատվում, բայց ոչ ոք չի հավատում։ Ամենքն էլ ծիծաղում են վրեն։ Իսկ քելոք ախբերն էլ ծիծաղում է ամենքի հետ։ Եթե հավանեցիր, բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակը։